Բարձրաց պարոն Կիրյան։ Բարձրաց։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ուրեմն արդեն 1 տարի եւ 1 ամիս է ինչ Հայաստանում արդեն կա նոր իշխանություն։ Բայց երբ որ մենք այսպես ուսումնասիրում ենք նախ այս գործող իշխանության, հա, գործունեությունը, երբ որ վերլուծում ենք նա ելույթներին ենք ուշադրություն դարձնում, միշտ տպավորությունը թե նախորդ իշխանությունը դեռ չի գնացել, որովհետև հիմա մենակ սլակներն ուղում են էլի նախորդներին, էլի սկսում են քննադատությունները, այն թե ինչ է անում այսօրվա իշխանությունը կարծես չգիտենք, միայն նախորդներն են։ Այդ ինչու է մնացել այսպես կոպիտ, եթե գուցե ձևակերպեմ, ինչու է մնացել նախորդի տակ իշխանությունը։ Գիտեք ոնց եմ փորձեմ, թե գուցե այդպես չի, նման տպավորություն կա իհարկե, եւ դա որոշակի օրն իհարկե հիմնավոր տպավորությունը, ինչից է դա բխում, որովհետեւ իրենք իշխանությունները չեն ուզում դուրս գալ անցյալից, այստեղ իշխանության խնդիրն է, ոչ թե նախորդների խնդիրն է։ Նախորդները դեռ մոտ մի տարի առաջ սկուտերի վրա իշխանությունը հանձնել են ներկայիս անձանց եւ հեռացել են գլոբալ առումով իրանց կողմից որևէ այս պահին լուրջ քայլ չկա, որ իրենք ցանկանում են վերադառնալ։ Եկա քննադատություն, ինչ որ ստատուսներ, բան, բայց լուրջ համակարգված քայլեր վերադարձի չկան։ Այստեղ այս ամբողջ ձեր նշած տպավորությունը գալիս է նրանից, որ դեռ մինչև հիմա այս իշխանությունը ոնց որ մի տարի առաջ Սերժեր մերժում, քայլեր անում Սերժեր մերժում, ինքը մինչև հիմա շարունակում է քայլ անել եւ Սերժ մերժել, կարող է դեռ մի քանի տարի է Սերժ մերժի, եւ ինչքան մնան իշխանության այդ ողջ ընթացքում մերժեն։ Դա ինչից է գալիս, նայեք, դու երբ որ չունես երկիրը զարգացնելու հստակ ծրագիր, տեսլական, չունես թիմ, որը կիրականացնի, այսինքն զբաղված չես ամենօրյա քրտնաջան աշխատանքով երկիրը կայացնելու, զարգացնելու, դու պետքա հասարակությանը դեռ ինչ-որ ձևով զբաղացնես։ Հասարակությանը բուրըն կերպով, հասարակությունը մի տարի առաջ զբաղվել է Սերժին մերժելով, եւ այս իներցիայով իրենք դեռ նմանատիպ թեմաները փորձում են առավելագույնը շահարկելով զբաղացնել հասարակությանը։ Դրա համար է այդ տպավորությունը։ Դրա հետ միասին նաեւ կա ապելության շատ մեծ չափաբաժին, իրենց խոսքում, օրինակ ԿՊ-ի վերջին համագումար, ասեմ, համաժողով, ասեմ, խորհրդաժողով, ասեմ, այնտեղ երբ որ մենք նայում ենք ելույթները, մի տեսակ մի խոսքով շատ վատ տրամադրություններ ստեղծող ելույթներ էին այդտեղ, ապելության խոսք, ջարդել փշելու ինչ որ պատրաստ բաներ։ Նայեք, ես ինչպես նշեցի, այն սխեման, որ իրանք ընտրել են, եթե չկա զարգացման ծրագիր, ուրեմն զբաղացնել հասարակության, հենց որ դու ընտրել ես այդ մոդելը կառավարելու, հասարակությանը զբաղացնելու, ուրեմն այնտեղ մշտապես պետք է հայտնվեն թիրախներ, նորանոր թիրախներ, դու պետքա միշտ սրան նրան թիրախավորես, ու հենց ու թիրախավորել այդ պայքարի մեջ դու զբաղացնում ես հասարակությանը եւ ժամանակը գնում է։ Բայց եթե հասարակությունը շատ զբաղվում է, որովհետեւ դեռ չէ, գիտեք ոնց է, ակնհայտ է, որ դա մի օր սպառվելու է այդ մոդելը, բայց դեռ աշխատում է, որովհետեւ իրանք այլ մոդել չունեն, դրա համար դեռ զբաղվում են։ Սա դարերից եկող մոդել է, հին մոդել է։ Օրինակ նայեք, հին Ռոմում ոնց էր, տեսարաններ եւ հաց, տեսարանների համար կազմակերպում էին այդ գլադիատորական մարտերը, ժողովրդին ասենք հավաքում էին իպադրոմում, կռվացնում էին այս խմբին, այն խմբին, եւ դրանով հասարակությունը զբաղվում էր։ Հիմա իպադրոմի դեմ դեր կատարում են սոցիալական ցանցերը, հավաքվել են բոլորը սոցիալական ցանցերում, ինքը այդ ցանցերում ստեղծում է այդ թիրախային կերպարները, նաեւ ԶԼՄ-ների միջոցով փորձում է պայքարել այդ թիրախային կերպարների հետ, եւ հայտարարում է, որ այս սրանք են մեղավոր, այս սրանք են մեր թիրախները։ Եթե ինքը ունենար երկիրը զարգացնելու մոդել, ինքը երբևիցե այս իշխանություն իր ժամանակը չէր ծախսի նման բաների վրա, այս ամբողջը հենց վկայում է, որ չկա ուրիշ բան, իր համար մնացել է այս մոդելը, կա այս մոդելը, ինքը աշխատել է հենց որ իրանք փորձել են իշխանություն վերցնել, եւ իրանք բարկա չէ, առավելագույնս ուզում են կթել այդ կովին։ Հիմա թե ինչքան մինչև երբ այդ կովը կտակած, դա այլ հարց է։ Ակնհայտ է, որ այդ մոդելները չունեն երկարատև կյանք, մի օր իրանք սպառվում են, մի օր հասարակությունը հոգնում է դրանից, եւ ինքը հակառակ էֆեկտ է ունենում,
Մի օր հասարակության ներկայացուցիչը բացում է սառցարանը, տեսնում է, որ այն դատարկ է, իր աչքին էլ չի երևում, թե ասենք սևն է մեղավոր, սպիտակն է մեղավոր, թե գույնս գույնն է մեղավոր։ Ի դեպ, արդեն տարբեր սոցիալական ցանցերում իրականացվել են հարցումներ բազմաթիվ ու տարբեր, թե այսպես ասեմ իշխանության կողմնակիցների կողմից, թե մյուսների կողմից, նրանք որ դեռ չեն հասցնում մաքրել կարծիքներն ու քվեարկությունը, ու այնտեղ արդեն Նիկոլ Փաշինյանի կառավարությունից այս մեկ տարում գոհ եք, թե չէ, ոնց տեսնում ենք արդյունքներ, այդ կողմնակիցների թիվը 50%-ի արդեն չի հասնում։ Սա կարծում եմ լավ ազդակ պետք է լինի իշխանության համար, թե իր որ արածն է, որ վատ է, բայց միևնույնն է իրենք շարունակում են վարտ աշխատանքի համար, հա, մյուս կողմին քննադատել, հա, դերևս նախկին իշխանությունը մեղավոր, որ իրենք չեն կարողանում նորմալ աշխատել։ Դե իհարկե շատ լուրջ սոցիալական հարցումներ դեռ չեն անցկացվել Հայաստանում, ամբողջական հարցումներ, բայց այն ինչ որ անցկացվում է, առանց դրա էլ ակնհայտ է, որ իշխանության ռեյտինգը գահավիժում է, այլ տարբերակ չէր կարող լինել, որովհետև նայեք, կա մի հատ հին խոսք, որը մի քիչ ու եթե ձևափոխենք, ասում է, դու կարող ես, ասենք, մի ողջ ազգի ինչ-որ կարճ ժամանակ մոլորեցնել, կամ ինչ-որ փոքր խմբի շատ երկար ժամանակ մոլորեցնել, բայց անհնար է մի ողջ ազգի շատ երկարատև ժամանակ մոլորեցնել։ Հիմա ակնհայտ էր, որ հերթով հասարակության խմբերը սթափվելու են, հերթով իրենք հասկանալու են, որ որևէ առաջընթաց իրանք չեն տեսնում, որևէ խոստում այդպես էլ ի կատար չի ասել։ Պատճառ ուզում եմ հասկանալ, արգիշ, տեսեք ինչն է խնդիրը, ինչու չկարողացավ, այսինքն որևէ իշխանություն կերազել ունենալ այդքան վարկանիշ, այդքան հեղինակություն, որ սկզբում կար, բայց ինչու այդ վարկանիշը չկարողացավ օգտագործել եւ այդ բոլոր, այսպես ասեմ, որևէ դրական քայլեր անել, չէ՞ որ պետք էր օգտագործել դա։ Երկիր կառավարելը դա շատ բարդ process է, այդ ունակությունը տրված չի ամեն մեկին, դրա համար դու պետք է կամ ունենաս բացառիկ ունակություններ, ունենաս համապատասխան թիմ, ունենաս հստակ ծրագիր, գաղափարախոսություն եւ դրանով շարժվես առաջ, այս բոլոր կոմպոնենտները այս խմբի մոտ բացակայում են, դրա համար ես առաջի օրվանից, հենց որ նոր էր այս process-ը սկսվում, նշել եմ, որ այս թիմը չի կարողանալու ոչինչ ապահովել, որտեվ դե ճանաչում է իրանց, գիտեմ իրանց բոլոր ունակությունները եւ ըստ դրա վստահ է։ Շատերին գիտեք ոնց է թվում, ա թե երկիր ղեկավարելը դա ամեն մեկը կարող է անել, հայկական հասարակության մեջ կա այդ նստվածքը, որ ընդամենը պետք է լինել լավ տղա եւ լավ տղան կարող է երկիր կառավարել, ամեն անգամ հայ ազգը տասնամյակների ընթացքում բախվում է այդ խնդրին, կանգնում է փաստի առաջ, բայց չի կարողանում հասկանալ, որ ամեն անգամ, երբ ինքը իշխանության է բերել լավ տղայի, դա ունեցել է նման ավարտ, որովհետև նորից եմ ասում, կամ դու պետք է ինքդ ունենաս այդ բացառիկ ունակությունները, կամ պետք է ունակ լինես հավաքել համապատասխան թիմ։ Օրինակ պատմական օրինակ բերեմ, նայեք, Ֆրանսիայի բոլոր պաշտոնները զբաղեցրել են։ Դե ոչ, չէ, ով է զբաղացրել։ Դրսում կրթություն ստացած մարդը։ Դիտեք ոնց է, դրսում ընդամենը կրթություն ստացած մարդը չի նշանակում, որ ինքը արդեն պրոֆեսիոնալ կառավարիչ է։ Բայց միտքս ավարտեմ, նայեք, պատմական մի հատ էքսկուրս բերեմ, որ ասեցի, կամ մարդը պետքա ինքը ունակ լինի կառավարել, կամ գտնի համապատասխան մարդկան։ Օրինակ Ֆրանսիայի թագավոր Լյուդովիկը ինքը եղել է, կարելի ասել, զրոյական կառավարիչ, բայց ինքը պատմության մեջ մտել է, որ ինքը գտել էր կարդինալ Ռիշելեին, հանձնել էր ամբողջ իշխանությունը իրեն, կարողացել էր այդ մարդու համար ապահովել պայմաններ, որ ինքը իր ծրագրերը կյանքի կոչի, կարողացել էր ստեղծել այնպիսի իրավիճակ, որ ինքը կարողանում էր պաշտպանել այլ անձանցից Ռիշելեին, որպեսզի չկարողանան նրան թիրախավորել եւ պաշտոնանք անել, եւ այդ մարդը ստեղծեց այնպիսի կառավարման մոդել, որը նորարար էր այդ ժամանակ ակվա համար եւ ժամացույցի պես աշխատում էր այդ մոդելը, այսինքն Լյուդովիկը ինքը չլինելով պրոֆեսիոնալ կառավարիչ կարողացավ գտնել նման մարդու։ Հիմա պատմության մեջ ասում եմ, կա այս երկու մոդելը, կամ դու պետքա ունենաս բացառիկ ունակություններ, կամ պետքա գտնես այնպիսի մարդկանց, որոնք նշանակես համապատասխան ոլորտներում, որոնք կարողանան պրոֆեսիոնալ իրականացնել այդ գործը։
Կյանքը ցույց է տալիս այս մի տարին, որ այս մարդիկ ունակ չեն ոչինչ անել։ Դե հասա, գիտեք ոնց է, իհարկե կան իրանց մեջ մի քանի հոգի, որ փորձում են սովորել, բայց նայեք ոնց է, սեպակ, ասենք իրանց պետք է տարիներ, որ իրանք հասնեն նվազագույն ինչ-որ ցենսի, ինչ-որ այլ երկրներում անհրաժեշտ է, որպեսզի անձը պրոֆեսիոնալ կառավարի։ Արդյոք հայ ազգը պատրաստ է նվիրել իրեն այս մարդկանց այդ ժամանակը, որ կոպիտ ասած իրենց ջանի վրա սովորեն։ Դա նույնն է, ոնց որ հիմա դուք ձեր բարեկամին տանեք հիվանդանոց եւ բացառապես կրթություն չունեցող, համապատասխան փորձ չունեցող վիրաբույժի հանձնեք իրեն, ասեք դե իսկ բարեկամիս վրա վիրահատի եւ սովորի։ Արդյոք հայ հասարակության մեջ կգտնեք նման մարդու, չեք գտնի։ Ամեն մեկը փորձում է, հենց որ իրեն պետք է գտնել պրոֆեսիոնալ վիրաբույժ, եւ ազգն էլ պետք է ամեն անգամ փորձի գտնել պրոֆեսիոնալ կառավարիչներ։ Մենք սպասում ենք, որ չէ, դե գիտեք ոնց է, ոչ թե սպասելու խնդիրն է, այստեղ հասարակության հասկանալու խնդիրն է։ Ես նորից ասեցի, հայ ազգը ցավոք սրտի ինքը չի կարողանում պատկերացնել խորությամբ, որ երկրի պրոֆեսիոնալ կառավարիչը դա գտածոյ է։ Օրինակ, նայեք, կարելի է բազմաթիվ պատմական օրինակներ բերել, օրինակ, նայեք, մշտապես նշվում է Սինգապուրի օրինակը, չէ՞։ Ով ուսումնասիրել է Սինգապուրի օրինակը, ինքը տեսել է նաև կողքի պետությունների խնդիրները։ Այնտեղ իշխանության եկավ անձ եւ պրոֆեսիոնալ թիմ եւ չքավոր երկիրը դարձավ աշխարի ամենահարուստ երկրներից մեկը, իսկ կողքը ունեն կայն պետություններ, որոնք ունեն շատ ավելի լավ նախապայմաններ եւ իրենք շատ կարճ ժամանակում դարձան կիսասնանք պետություններ։ Իրանց տեղը զիջելով։ Այսինքն երկրի կառավարիչից, իշխանությունից է կախված, թե դու վերջում ինչ երկիր կստանաս։ Լավ, այդ դեպքում, երբ որ իշխանությունը դեռ պետք է տարիներ են պետք սովորելու համար, հասարակությունն էլ չի կարող, այսինքն երկիրն էլ այն վիճակում չէ, որ այդ շորայլությունը թույլ տա իրեն, այդքան ժամանակ թույլ, այդքան ժամանակ տա իշխանությանը։ Այդ դեպքում ինչ է սպառնում այսօրվա իշխանությանը եւ կամ ինչ է սպառնում ժողովրդին։ Այս պահին այս իշխանությունը, սա իհարկե հավերժ չի շարունակվելու, բայց այս պահին, քանի դեռ չկան այս իշխանության դեմ հստակ գործիչներ կամ խմբեր, որոնք դնում են իշխանափոխության խնդիր, իներցիայով այս մարդիկ դեռ երկար կմնան։ Այս պահին իհարկե կան բազմաթիվ այլախոհներ, որ քննադատում են այս իշխանությանը, բայց կազմակերպված կուսակցություն, կազմակերպված թիմ, կազմակերպված բանը, միավորումներ, որոնք հստակ դնեն իշխանափոխության հարց, այս պահին չկա։ Այնպես էլ չի, որ դնելու գնալու են։ Իհարկե, միանշանակ, դա երկարատև պայքար կլինի անհայտ արդյունքով։ Հիմա ի՞նչ է սպասվում երկրի։ Այս ձևով շարունակվելու է, իներցիայով շարունակվելու է, դժվար է ասել, թե լուրջ խոչընդոտի դեպքում ինչ տեղի կունենա։ Այսինքն, եթե պետականության գնացքը բախվի շատ լուրջ խնդիրների առաջ, ապա մենք ինչ կստանանք։ Անձամբ ինձ համար այս իշխանությունները չեն ներշնչում որևէ վստահություն։ Ես տեսնում եմ, որ այս հանգիստ պայմաններում իրենք ոչինչ չեն արել, չկա որևէ նախադրյալ երկրի զարգացման, եւ այդ պարագայում բա որ լինեն էքսցեսներ ինչ տեղի կունենա։ Կարող են տեղի ունենալ շատ վատ բաներ։ Անհնար է չնկատել, որ հարաբերությունների վատացում է տեղի ունեցել, հա, տարբեր արտաքին քաղաքական ճակատում, տարբեր երկրների հետ հարաբերություններում։ Հիմա մի քայլ կատարվեց վերջերս 2 օր առաջ, որը արդեն նաև Ռուսաստան հետ առանցել ոչ լավ հարաբերություններն են փորձում, այսպես ասեմ, դարձյալ, այսպես ասեմ, շահարկման առարկա դարձնել։ Խոսքը ուրեմն Ռուսաստանի դեսպանի, հա, երկրորդ նախագահային այցին, չէ, ինչ կատարվեց, այնտեղ կանչել են Ռուսաստան դեսպանին ԱԳՆ-ը եւ փորձել են այնտեղ թե ինչու էր գնացել եւ այլն։ Ինձ հետաքրքիր է նախկին նախագահին այցը, հա, մանավանդ եթե Ռուսաստանի դիրքորոշումը բազմիցս հայտնել է, ցույց է տվել նախագահին ինչ դիրքորոշում ունի, արդյոք Հայաստանի իշխանության քայլերը մի քիչ կարելի է, այսպես ասեմ, խելքին մոտիկ համարել։
Ձեր աշխում նախագահին այցի համար այցելելու համար Ռուսաստանի դեսպան կանչել արտաքին գործերի նախարարությունը։ Նայեք, փորձեմ, քանի որ ձեր հարցը շատ ծաղուն է, ասեմ, փորձեմ փուլերով պատասխանել։ Առաջինը, եթե խոսքը գնում է արտաքին աշխարհի հետ հարաբերությունների մասին այս իշխանությունների, ապա մինչ օրս կարելի ասել, ընդհանրապես բացակայում են հարաբերությունները։ Որևէ տեղ այս իշխանությունները լուրջ չեն ընկալվում։ Իրանք սկզբից փորձում էին եւ մինչեւ հիմա էլ փորձում են, օրինակ նայեք վերջի ելույթները, այս իրանց կուսակցության ժողովի, հենց որ հայտարարեցին, որ մենք ժողովրդավարության բաստիոնն ենք, հա, չեն ասեմ էլի կարծիքս։ Նայեք, ինչի են նման կարծիքներ հնչում։ Առաջի օրվանից մինչև այսօր իրանք փորձել են արևմուտքի վրա վաճառել, որ իրանք ժողովրդավարության բաստիոնն են, մենք ուրիշ ենք, մենք ժողովրդավար ենք, բան է, բազմաթիվ անգամ իրանց հասկացվել է այս կամ այն ձևերով եւ վերաբերմունքով, այսինքն կարելի ասել լուրջ չվերաբերվելով եւ բանի տեղ չդնելով, որ արևմուտքին այդ թեման բացառապես չի հետաքրքրվում։ Թե դու ժողովրդավարության բաստիոն ես, թե ում բաստիոն ես, դա քո գործն է, գնա քո համար որպես բաստիոն զբաղվի։ Բայց իրանք չեն դադարում այդ իրենց քայլերը շարունակել։ Հիշում եք, ընդ որում հենց որ Նիկոլը նոր էր եկել իշխանության, գնացել էր եվրոպական բաներում եւ տարակուսել է, թե ինչի փող չեք տալիս, ոնց թե ես ժողովրդավարական ընտրված։ Հա, ընդամենը, այո, այդ պատմությունը հիշում եք։ Դա հենց այդ իմ ասացի տրամաբանությունն է, էլի։ Մինչև հիմա իրանք շարունակում են այդ քայլը։ Մյուս վեկտորը քաղաքական դա Ռուսաստանն է եւ ակնհայտորեն մենք տեսնում ենք, որ առաջի օրվանից մինչ օրս Մոսկվան լուրջ չի ընդունում այս իշխանություններին եւ առիթը բաց չի թողնում, գիտեք, ծաղրելու եւ նվաստացնելու։ Այս պարագայում այս իրանց հիմա վերադառնամ ձեր վերջի հարցադրմանը։ Ինչու գնացին իրանք նման քայլ։ Գիտեք, ակնհայտ էր, որ չնայած այս կապակցությամբ Նիկոլը դեռ անձամբ չի խոսացել, բայց իր մանկլավիկները իրանց քայլերը արել են եւ ակնհայտ է, որ դա իրենք ինքնուրույն երբեք չեն կարող անել։ Այսինքն հստակ հանձնարարվել է, որ կոշտ քննադատում եք դեսպանի այդ քայլը եւ ինչպես նաեւ կանչում եք ԱԳՆ-ը։ Հիմա պետք է փորձել հասկանալ, թե ինչի է Նիկոլը գնացել այս քայլին, որովհետև ակնհայտ է, որ դա ինքնաբուխ Զորիկ Մնացականյանի ինքնագործունեությունը չի եղել, հա։ Երկու տարբերակ կարող է լինել։ Մեկը, բոլորս տեսնում ենք, թե ինչ հիստերիկ եւ ցավագին ձևով են այս իշխանությունները տանում Ռոբերտ Քոչարյանի հետ կապված ցանկացած գործողություն, եւ չի բացառում, որ սա եղել է հերթական հիստերիայի ազդեցության տակ։ Դա մի տարբերակ։ Երկրորդը, եթե իրան գնում են նման քայլերի, թեորետիկ եմ ասում, որպես վերլուծաբան, չի բացառվում, որ սեղանի դարակում դրված է երկրի արտաքին օրենտացիան փոխելու խնդիր, որը մինչ օրս չի ներկայացվում, բայց մի օր դա կարող է շատ կտրուկ կերպով դրվել սեղանին։ Որպես վերլուծաբան այս պահին ես այդ երկու պատճառը կարող եմ տեսնել, երևացող պատճառը, թե ինչու դա տեղի ունեցավ։ Բայց չէ՞ որ դրանով ինքը բնավ քայլ չի անում, որը կնպաստես, ասեմ, առանցնել ոչ այնքան լավ հարաբերությունների լավացման Ռուսաստանի հետ, չէ՞ որ սա այլ խնդիրների է բերելու։ Իսկ մինչև այսօր ինչ որևէ տրամաբանված քայլ արել են այս իշխանությունները, որ սա կարելի է գնահատել ոչ տրամաբանված։ Դե մինչև այսօր անկասնեմ փայլուն գնում է մեր քաղաքը։ Չէ, դե հիմա էլ կարող է վաղը կանգնեն այս նույն մարտիկ, ովքեր շնորհակալություն են մեզ հայտնել։ Հա, դե ասեմ, որ ça փայլուն ակտ էր, դեռ դեսպանի հետ ուզում ենք տետ-ա-տետ խոսալ, սա մի հատ, բայց չտենանք, մի հատ կոնյակ ենք խմել։ Գիտեք, ամեն ինչ կարելի ասել։ Առավել եւս այս իշխանությունները փայլում են անպատասխանատու խոսքով։ Այ դա իրանց մոտ հոյակապես ստացվում անպատասխանատու խոսքը։ Ակնհայտ է, որ սա արժանանալու է Մոսկվայի շատ կոշտ ռեակցիայի։ Ռեակցիան կարող է լինել հրապարակային եւ ոչ հրապարակային, կամ բազմաթիվ ռեակցիաներ, որ ոչ հրապարակային են եւ հասարակությունը չի տեսնում եւ դրանք շատ ավելի վտանգավոր։
ռեակցիաները։ Հիմա նորից եմ ասում, ինչի գնաց, ես այս երկուսն եմ տեսնում։ Բոլոր այս ամիսներին մենք տեսել ենք, չէ՞, Ռոբերտ Քոչարյանի հետ կապված ինչ հիստերիկ ռեակցիա է գնում տարբեր, ասենք, նույն դատարանների հետ կապված, նույն մնացած ոլորտներում եւ թեորետիկ ասում եմ, չի բացան, որ սա եղել է հերթական այդ ներվայնացած նոպան։ Գլոբալ առումով նայեք, սրա մեջ ոչինչ չկա։ Տարիներ շարունակ, օրինակ ես օրինակով հիշացնեմ ձեզ, օտարերկրյա դեսպանները հանդիպել են այն ժամանակվա ընդդիմության առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանին, եւ ոչ մեկի մտքով չի անցել, թե դա ինչ որ խնդիր է։ Ցանկացած երկրի դեսպաններ մշտապես հանդիպում են այդ երկրի քաղաքական առանցքային դեմքերին։ Ի դեմս Ռոբերտ Քոչարյանի բոլորը գիտեն, որ գործ ունեն Արցախի նախկին նախագահի եւ Հայաստանի Հանրապետության նախկին նախագահի հետ, եւ այս պահի դրությամբ գործ ունեն բավականին ազդեցիկ քաղաքական գործչի հետ։ Ընդ որում մենակ Ռուսաստանի դեսպանի մասին չի խոսք, օրինակ տեսանք ինչ կատարվեց, հա, Արցախի ներկա ու պաշտոնաթող նախագաների պարագայում, չէ՞, Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը երաշխավոր ագիր ներկայացրեցին, անձնական երաշխավորություն տվեցին եւ եկան Հայաստան։ Հիմա նախ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ իրավական առումով խնդիր չեմ տեսնում, քաղաքական առումով խնդիր կա։ Եթե գործընթացը զուտ իրավական է, Ռոբերտ Քոչարյանի հետ կատարվող գործընթացը, ինչպես իրենք են ասում, զուտ իրավական է, այդ դեպքում ինչու է վարչապետը քաղաքական խնդիր տեսնում Արցախի նախագահի այցով։ Նորից նախկին իմ նշած միտքն է, որովհետև Ռոբերտ Քոչարյանի հետ կապված ցանկացած գործողություն իրենց մոտ առաջացնում է հիստերիաներ, եւ իրենք մի օր մի բան կասեն, այլ օր այլ բան կասեն, համակարգված չի իրանց վերաբերմունքը։ Ինչ գնով, չէ՞, որ օրինակ այս պարագայում Հայաստան եւ Արցախի հարաբերությունները հարթ են, նախագահները իրենց քայլով նաեւ երկու երկրների միասնության ինչ-որ քայլ էին կատարում, որովհետեւ հարաբերությունը տեսնում ենք Արցախի հետ էլ նորմալ չի Հայաստանի, ու կարծես իրավիճակը, որ կերազեր օրինակ Ադրբեջանը, ասում են գումարներ կծախսեր, որ այս իրավիճակը ստեղծեր, ինչ որ այսօր կա։ Այսինքն մի հոգու ճաղերի հետևում տեսնելու համար նման քայլեր կատարել որքանով է, այսպես ասեմ, նա նորմալ համարում։ Գիտեք, ես մի քիչ առաջ ինչ է երկար բացատրում, որ պետություն կառավարելը, ղեկավարելը, պրոֆեսիոնալ ձևով ղեկավարելը, դա ամեն մեկին տրված չի։ Եթե իրենք հասկանային այն պարզ քայլերը, թե ապագայում ինչի կարող է հանգեցնել, իհարկե իրենք չէին անի այն, որ իրենք անում են նմանատիպ քայլեր, հենց դա է վկայում, որ մենք գործ ունենք ոչ պրոֆեսիոնալ գործիչների հետ։ Նայեք, շատերի մոտ կարող է պատրանք ստեղծել, ես այդ պահը եկեք այդ դա էլ բացատրեմ։ Կա երկու գործընթաց։ Մեկը իշխանություն վերցնել պահելը, մեկը երկիրը կառավարելը։ Իշխանություն, նու կոպիտ ասեմ, վերցնել պահելու համար, նու վերցնելու համար, պահելը դեռ այլ մոդել է, բայց վերցնելու համար մեծ խելք պետք չի։ Ընդհակառակը կարող է դաժե ասել խելք պետք չի, ինչի համար բացատրեմ, կարող է ծիծաղելի հնչի։ Նայեք, երբ դու խելացի մարդ ես, դու ամեն քո քայլը դրա հետևանքները հաշվարկում ես, ու դա շատ անգամ քեզ զսպում է դիմել ինչ որ այլ քայլերի, որովհետև դու մտածում ես, բա որ երկիրը վտանգվի, բա որ հակառակորդը արձակվի, բա որ սա, բա որ նա, իսկ հենց որ դու դա չունես, դու կարող ես ռուսական բարկա, չէ, նապրալոմ գնաս, ու կարող ես մեկ-մեկ այդ նապրալոմը ստացվի, եթե դիմացին նա ինչ որտեղ զգաստ եւ մտածում հետևանքների մասին, դա իշխանություն վերցնելու պահն է, այսինքն որի համար մեծ խեր պետք չի, իսկ այ երկիր կառավարելու համար եւ արդյունավետ կառավարելու համար եւ երկիրը այն փոսից, որտեղ մենք գտնվում ենք, դուրս բերելու համար, այդտեղ պետք է բացառիկ գործիչ լինես, բացառիկ ունակություններ, եւ հաշվարկես քո ամեն մի քայլը, այս սա է տարբերությունը։ Ի դեմս այս թիմի, այս մարդիկ կարողացել են վերցնել իշխանություն այդ նապրալոմ գնալով։ Չեմ ուզում խորանալ, թե ինչ հանգամանքներում ա դա տեղի ունեցել, բայց հիմա դրանից հետո իրանք կանգնել են այդ երկիրը կառավարելու առաջ, եւ ամեն տեղ
մենք տեսնում ենք, որ դա իրանց մոտ համառորեն չի ստացվում։ Ինչ քայլ անում են, դա վատ է անդրադառնում եւ ընդհանրապես կարելի ասել գլոբալ քայլեր չեն անում։ Այսօր երկիրը կարելի ասել կառավարվում է սոցիալական ցանցերում հիստերիա առաջացնելու միջոցով, այսինքն դասական սոցիալական ցանցի բլոգերի տրամաբանությամբ։ Դրա մասին կարելի է երկար վերլուծել օրինակ։ Տեսեք, ասիկ իշխանությունը վերցնելու երկիրը կառավարելու մասին երրորդը հավանաբար մոռացեք նշել պահելու հարցը։ Ես դա նշեցի, այ երկիրը պահել, իշխանությունը պահելը, իշխանությունը պահելը կախված է բազմաթիվ հանգամանքներից։ Եթե դեմդ չլինեն լուրջ հակառակորդներ, իներցիայով կարաս պահել։ Հայտնվեցին լուրջ հակառակորդներ, այ այդտեղ Երևան կողքը։ Այդ տեսեք, լուրջ հակառակորդներ, այսպես ասեմ, հայտնվելու ոնց որ փորձում են արդեն այդ ճանապարհները փակել։ Խոսքս արդեն այն մասին չէ, որ օրենսդիր գործադիրը մի այս իրենց է։ Խոսքը նրա մասն է, որ արդեն դատականներն է իրենց լինում եւ արդեն խոսքի ազատության վրա են փորձում մեծ ազդեցություն գործել։ Ես հասկացա ձեր միտքը, նայեք, Սեվա։ Դա իրանք հասկանում են, որ մի օր հայտնվելու են ուժեր, որոնք վիճարկելու են իրանց իշխանությունը։ Դրա համար շատ արագ ձևով իրանք փորձում են բոլոր ճյուղերը վերցնել։ Այդքանը իրանք հասկանում են, բնազդորեն են հասկանում։ Այդ բնազդը իրանց մոտ լավ է աշխատում։ Այսինքն որ անճար չեն, ոնց որ դուք եք նշում, այնքան էլ անճար չեն, ինչ որ բաների հասկանում են։ Ասում եմ, իշխանություն վերցնելը դա բնազդով է լինում։ Դրա համար ես հիմնավորում եմ իմ խոսքը։ Նայեք, իրանք շատ արագ վերցեցին գործադիրը, հետո չսպասեցին մայիսին, այլ դեկտեմբերին անցկացրեցին ազգային ժողովի ընտրությունները եւ վերցեցին օրենսդիրը։ Ինչի արեցին, որտեղ իրանք հոյակապ հասկանում են, որ երկիրը չեն կարողանալու կառավարել, բազմաթիվ դժգոհություններ են առաջացնում, այ ձեր ասած, որ ռեյտինգը գահավիժում է։ Եթե լիներ ընտրությունները ազգային ժողովի մայիսին, ի՞նչ պատկեր կլներ։ Հաստատ չեր լինի այն պատկերը, որը մենք ունեցանք, ճիշտ է։ Հիմա դրանից հետո իրանք ամեն գնով փորձում են վերցնել դատական իշխանությունը, դրանից հետո իրանք զուգահեռ փորձում են գերիշխանություն, իրենց գերիշխանությունը տարածել Արցախի վրա, որտեղ հասկանում են, որ Արցախի ռազմաքաղաքական էլիտան իրանց չի ենթարկվում։ Զուգահեռ իրանք փորձում են երկրում վերցնել ֆինանսական հոսքերը իրենց հսկողության տակ, դա ամենակարևոր գործոնն է, որպեսզի դու կարողանաս իշխանություն պահել։ Եվ դրան զուգահեռ մշտապես թիրախավորում են ԶԼՄ-ները, եւ ակնհայտ է, որ եթե այս մնացածը իրանք վերցնեն, ապա մի օր իրանք կոչ կանեն փակել իրանց կոմնակիցներին, փակել այն ԶԼՄ-ների դռները, որոնք իրանք չեն ենթարկում, կամ նմանատիպ այլ գործողությունների կդիմեն։ Այսինքն բազմաթիվ ԶԼՄ-ներ, որոնք իրենց վերահսկողության վերահսկողությունից դուրս են, իրենց կաշվի վրա կսկան այս իշխանությունների քայլերը։ Այս ամբողջը իրենք հասկանում են, որ պետք է հասցնեն անել, մինչև կհայտնվեն այն ուժերը, որոնք կվիճարկեն իրանցից իշխանություն։ Եթե իրանք չհասցնեն դա անել, կարող են կանգնել փաստի առաջ։ Իսկ դուք տեսնում եք նման ինչ որ թե հանրության մոտ նման որոշակի ցանկություն եւ թե քաղաքական դաշտում նման որոշակի հնարավորություն այս պահին, այսինքն հանրության մոտ, որ ինքը պատրաստ է նորին ընդունելու։ Գիտեք, նորին ընդունել, չընդունելը կախված է նաև բազմաթիվ տեխնոլոգիաներից։ Ինչո՞ւ եմ ասում, քաղաքացիների կարծիքը, օրինակ, մեր, այսպես ասեմ, խմբագրությունը բազմիցս շփվում է այդ կարծիքի հետ հարցումների միջոցով, եւ տեսնում ենք, որ կա քաղաքացիների մոտ, օրինակ, հատկապես սոցիալական հարցերում կա խորապես դժգոհություն, թե ինչ է կատարում երկրում, եւ չկա մարդ, այսպես ասեմ, մոմի լույսի տակ հնարավոր չէ գտնել մի հոգու, որը ասի իմ կյանքը բարելավել, եթե իհարկե պատգամավորու նախարար չէ, որ իմ կյանքը բարելավել է Նիկոլ Փաշինյանի կառավարության օրոք։ Այդ դեպքում հասարակությունը պատրաստ չի շարունակել Նիկոլ Փաշինյանին այդ սոցիալական սոցիալ-տնտեսական այդ փոփոխությունների հետ միասին, բայց նաև քաղաքական առումով պատրաստ է արդյոք մեկ նշին ընդունել։ Նայեք, ով էլ գա հաջորդը, իրեն բավականին բարդ է լինելու, ասեմ խի, հասարակության մեջ արդեն ակնհայտ արկա է դժգոհությունը այս իշխանություններից, բայց հասարակության մեջ միշտ նաև այս հարցն է ծնվելու, թե մենք հավատացինք սրանց, արդյոք այս եկողները մեզ նույն ձևով չեն խափում։
Միշտ գիտեք այն իշխանությունից հետո, որին հասարակությունը շատ բուրն է ընդունել, ինքը դրանից հետո սկսում է բուրն ատել, բայց դրանից հետո միշտ եկողին այդ հարցադրումը դրվելու է։ Ես չեմ բացառվում, որ հաջորդ եկողը ոչ թե նորից գա, գիտեք, այսպես ասեմ էլի, կամ մոդել հենց որ դու քվեարկում ես մերժելով եղածը, այսինքն չի բացառվում, որ եկողին այս հասարակությունը տա իշխանություն նաև մերժելով սրանց, այ ոնց որ իր ջղայնությունը թափելով դրա վրա։ Բայց ասում եմ, ցանկացած պարագայում եկողին բարդ կլինի հասարակությանը համոզել, որ ինքը հերթական շարլատանը չի։ Շնորհակալ եմ հարցազրույցին մասնակցելու համար։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։